Բարեկամ, ժամանակը չկա, այո, գիտեմ։ Կներեք, ժողովուրդ ջան, կներեք։ Ինչ արած գործերը, ամեն ինչ այնքան ա խառնվել ու այնքան վատ ա, որ ես չեմ հասցրել անեմ ոչ մի։ Ուրեմն ես երկար ժամանակ ա զբաղված եմ իմ գործերով, դասերով ու ժամանակ չէր մնում Get Ready With Me-ների և առհասարակ վիդեոների։ Եվ ես ընդունում եմ իմ սխալը, ժողովուրդ ջան, խնդրում եմ ինձ չքարկոծել դրա համար։ Դիանն ասում է, լավ ես արա, ինչ արել ես։ Իհարկե ես ձեզ չեմ մոռացել և չեմ մոռացել, որ ձեզ բան ունեմ պատմելու, բայց այսօր դրա օրը չէ, խոսք եմ տալիս մյուս Get Ready։ Ինչևէ, անցնենք այդ թեման, խոսենք այսօրվանից։ Այսօր գնում ենք Երևան պարկ, բայց մինչև այդ ես տեղեր ունեմ գնալու աշխատանքի համար։ Գնում ենք այդ հարցերով զբաղվելու, ժողովուրդ ջան։ Ուրեմն, քանի որ ես երկու տեղ էի աշխատում, մի տեղից դուրս եմ եկել, մյուս տեղն էլ no, ուղղակի no, ավել բաներ չասեմ։ Պետք է գտնել ևս մեկ աշխատանք, անշուշտ, պետք է գտնել աշխատանք ես կա։ Դիանը վերաշել է համերգ սկսի ստեղ։ Ինչ կուզեմ կանեմ։ Մի խոսքով, գնում ենք հիմա գործի համար, հետո արդեն 2:30-ից հետո գնալու ենք Երևան պարկ։ Հուսամ լավ կանցնի, երկրորդ անգամ եմ գնում, բայց ես գնում եմ, մի հատ լավ ատրակցիոն կա հենց դրա։ Նույն աշխատանքը կատարելուց հոգնել եմ, այս անգամ փնտրում ենք նոր ինչ-որ մի բան, որպեսզի իմ աշխատանքային CV-ն ընդլայնվի։ Դիան այսօր չի թողում ես նկարեմ իմ Get Ready With Me-ն։ Get ready with me։ Սրա հերթն է։ Էս էլ սենց, ժողովուրդ ջան, հիմա չգիտեմ, հեսա ասեմ։ Մի խոսքով, ժողովուրդ ջան, ինձ պետք է նորմալ աշխատանք, որովհետև ես ունեմ շատ նպատակներ, այդ նպատակները իրագործելու համար ինձ պետք է նորմալ աշխատանք։ Միգուցե ոչ TikTok-ում, բայց Instagram-ում ես ցույց եմ տալիս ամեն քայլը, թե ինչպես եմ 1.5 քայլով կամ կես քայլով մոտիկանում իմ նպատակներին։ Մազերս դզեմ կամ։ Դե, սիրելիներս, իմ տեսքը այսպիսին է։ Գնացի։